Հորդառատան ձրևն այս քաղաքացիներին չէր խանգարել հավաքվել կառավարության շենքի մոտ։ 2008 թվականից կոնդի բնակիչներն անտուն են, թեև վաղուց արդեն բնակարանամուտ պետք է առած լինեին։ Մեզ խոստացել էին տները քանդելուց 3 տարում բնակարանները կառուցեն, տեղում վերանորոգված բնակարաններ տան։ Այսօրվա դրությամբ ոչ տունը կա, մի հատ կիսակառույց շենք են կառուցել։ Այդ մի շենքը 10 տարում չեն ավարտում։ 2 ամիսա բարձրն էլ չեն տալիս։ Ով կընդունի իր տունը տա, բարձով տա ու գումարը չստանա։ Կընդունեն որոնց են մեկը։ Այս 80 տարեկան մարդ է, աչքով բարձ տա։ Մենակ ապրող մարդ, այդ բարձը որտեղ է։ Անձամբ ես բարձ չեմ ստանում, բնակվում եմ Աբովյան քաղաքում, բարձով ի դեպ, բայց իմ թոշակը ստանում եմ, ես իմ թոշակից 15,000 դրամ տրամադրում եմ վարձի համար։ Կոնդեցիների խոսքով Դվին հյուրանոցի հարևանությամբ EMS ընկերության կողմից կառուցվող շենքը չի բավարարի բոլոր կոնդեցիների բնակարանային պահանջները։ 14,800 քառակուսի պետքա փոխհատուցեն։ Քանի այդ շենք պետքա սարքեն, որ այդքան մարդու փոխհատուցեն, բնական է տարածքում այդքան շենք չեն սարքելու, ասում են գոնե փոխհատուցում տվեք, գնանք տուն առնենք։ Սկի չեն էլ ուզում լսեն, չեն է բարի հաճում, իչն են խոսան, չեն է բարի հաճում ընդունեն, ես չգիտեմ ես կառավարությանը նստած ում համարար նի ստանում ըտեղ։ Դալմայի այգիների հողօգտագործողները եւս կառավարության շենքի մոտ էին, նրանք պնդում են տարիներ շարունակ իրենց տնօրինության տակ գտնվող հողերը վաճառվել են ներդրողների, իսկ իրենք մոտ 20 հոգի որևէ փոխհատուցում չեն ստացել։ 90%-ի փոխհատուցումը տվել են, մերը չեն տալի այս 10%-ին։ Վաճառը բանելու, հա, պատճառը բանելու, որ փող գումար չունի քաղաքապետանը, որ ձեր փոխհատուցումը տա։ Մեզ խափեցին, թե ձեր հողերը պատմամշակութային տարածքա ձեզ չի հասնում սեփական։ Որից հետո գողտուկ մեզի անհայտ պատճառներով հողերը իրենք սեփականացրել են ու վաճառել են, մենք խաբար չենք եղել։ Աշխատավարձերի վճարումով չլուծվեց նայրիցիների խնդիրը, ասում են կաուչուկ արտադրող գործարանի նախկին աշխատակիցները։ Դեռևս գործարանում աշխատող 160 հոգու կեսն էլ հաջորդ ամսվանից գործազուրկ կդառնա։ Նայրիցիներին խափեցին, պետք է կամ աշխատացնեին գործարանը, կամ պետք է դուժերը վճարեին։ Հիմա այսօրվա դրությամբ ոչ են են անում, ոչ են անում։ Ներդրողներ կան, բայց իրանք չեն համաձայնում։ Դասի շատ մարդիկ են եկել, գործարանը վերցնեն, աշխատացնեն, երևի կառավարությունը դուր չի եկել, կամ ինչ-որ կառավարության իրանց սրտով չի եղել։ Թողել գնացել։ Բողոքի ակցիան սակայն երկար չտևեց, անձրևի տարափից քաղաքացիների շարքերն սկսեցին նոսրանալ։ Այդ պահին Երևանում կարելի էր տեսնել ինչպես այս ու այն կողմ վազող քաղաքացիների, այնպես էլ կառավարության հերթական նիստից հետո շենքի հետնամուտքով անձրևից փախչող նախարարների, իսկ հարապետության փողոցը նմանվում էր գետի։